Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ներկայացրել է Հայաստանի վրա ադրբեջանական զինված հարձակման հետևանքները սեպտեմբերի 15-ի ժամը 14:00-ի դրությամբ։ Եվ այսպես, Գեղարքունիքի մարզ ավելի քան 2750 բնակիչ է տարհանվել Գեղարքունիքի, Վայոց, Ձորի և Սյունիքի մարզերում, ներառյալ ավելի քան 370 երեխա և 55 հաշմանդամություն ունեցող անձ։ Գեղարքունիքի մարզում վնասվածք են ստացել 3 քաղաքացիական անձ, որոնցից մեկի վնասվածքները ծանր են։ Ադրբեջանական զինված ուժերը միտումնավոր կրակ են բացել իրենց մասնագիտական գործունեությունն իրականացնող հայկական և արտասահմանյան լրատվամիջոցների ներկայացուցիչներից կազմված խմբի լրագրողական տարբերանշանով ուղղությամբ։ Սոտքում վնասվել է 200 տուն, որոնցից 50 ամբողջությամբ ավերվել է, թիրախավորվել է Սոտք համայնքի դպրոցի շենքը։ Կուտ համայնքում վնասվել է 4 տուն, ավտոտնակ և այլ տնամերձ կառույցներ, թիրախավորվել է նաև համայնքապետարանի շենքը, որի մի մասը ծառայել է որպես բուժկետ։ Վնասվել են Սոտք և Գեղամասար համայնքների վարչական շենքերը, վնասվել է Սոտք համայնքի գազի մատակարարման խողովակը, Գեղարքունիքի մարզում ճանապարհների տևական թիրախավորման արդյունքում անօրինական կերպով սահմանափակվել է անձանց ազատ տեղաշարժի իրավունքը, ինչպես նաև կենսական կարևորության ծառայություններին հասանելիությունը։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացված պատերազմական հանցագործությունները հավաստող տեսանյութերն ու այլ ապացույցները ձեռք են բերվել և ստուգվել են էթնիկ պատկանելության վրա հիմնված ատելության դրսևորումները, հայ զինծառայողների մարմինների նկատմամբ հպարտորեն տեսանկարահանվել և տարածվել են։ Ադրբեջանական զինծառայողների կողմից հայ կին զինծառայողների մարմինները խոշտանգվել են ծայրահեղ դաժանությամբ։